Մեր համար որովհետև վարչակցությունը տեղի չի ունենա անհագարակ։ Համատարած մեկուսացնում են բոլորի, պարոն Կարապետյան, քրեական գործերով, ասում են հին բարքերին են վերադարձել, հրապաշարքի էջը փակված էր, ընտրողներին բոշա, ալիքը շալվար է, այսպիսի որակումներ են տրվում։ Ես իրականում չեմ տիրապետում ինֆորմացիային, իրավաբանը կասեն, որոնք զբաղվել են այդ հարցերով, բայց հիմա ամեն ինչ եք ասում, էլի։ Պարոն Կարապետյան, հայտնի հայտարարությունից առաջ, պարոն Կարապետյանը, միտք ուներ մտնել քաղաքականություն։ Ես ամենայն դեպս ես եւ ինքը չենք քննարկել այդ թեման։ Ես նմանատիպ թեմաները մեր ընտանիքում սովորաբար քննարկում եմ։ Պարոն Կարապետյան, Նիկոլ Փաշինյանն ասում է, Սամվել Կարապետյանը ինչ-որ մարդկանց խոստումներ է, սա չի կատարել, դրանք վաճառել ունեն զրկվելու են, սրանք են դնել, ինչի մասին է խոսում, ինչպես կարող է նա զրկել։ Ում մասին է խոսում։ Ձեր ժպիտը չի գալիս այդ արտահայտության համար։ Նիկոլ Փաշինյանը ինչ է ասել, որ իրականություն է այդտեղ։ Հələ հերթով նայեք, ինչ ասել է իրականություն դառել, ընդհակառակն է դառել, այսինքն ընդհակառակը ստացվի, որ իր ունեցվածքը ավելանալու է, որտեղ բիզնեսները շատ ակտիվ աշխատում են անգամ իր բացակայության պայմաններով։ Այդտեղ պարզ երևում է, որ ինքը ճգնաժամային կառավարիչ է, անգամ ձեռքերը կապած։ Բայց փոքրիկ խմբակն ասում է միջև վերջ, պարոն Կարապետյան, ոչնչացնելու է եւ ըստ էության հաջողության են հասնելու։ Իրանք շատ փոքր են, որ մեզ կարենան ոչնչացնել, հասկանալի է։ Մեր վարքագծի մեջ որևէ բան չի փոխվել։ Ցանկացած ելքներ մեր համար անկալելի եւ ընդունել։ Դուք օրինակ ինչ եք մտածում, այսօր ինչ որոշում եք կայացնում։ Ես շատ սովորական եմ նայում, երկու դեպքն էլ իմ համար հավասար նշանակություն։ Եթե մնա տնային կալանքի դա, պարոն Կարապետյանը, դա քարոզարշավի վարչախտաբար չի ազդի, ու ֆիզիկապես չգնա չմասնակցի։ Դե իհարկե կազդի, բայց դա թիմերը արդեն բավականին մեծ են, եւ եթե նկատում եք հանրային աջակցությունը բավականին մեծ է, իսկ ինքը ծրագնդի էֆեկտ ունի եւ աշճանաբար մեծանալու է։ Այնպես որ որևէ բացասական հետևանք ես չեմ տեսնում։ Այն ինչ լինելու է, կլինի։ Իսկ ինչ է լինելու, անպայման մեր ուզածը կլինի։ Պարոն Կարապետյանի նկատմամբ քաղաքական հետապնդում է իրականացվում։ Եվ հիմա երբ լրատվամիջոցները եկել են լուսաբանելու ձեր ձևակերպման քաղաքական հետապնդումը չեք ցանկանում, որ ուղիղ հեռարձակում լինի լուսանկարչական, ի՞նչն է։ Սա մասնագետների որոշումն է, ոչ թե մեր որոշումը։ Տակտիկական քայլ է, որը մենք մեր մասնագետները ենթադրում են, որ դա ճիշտ է։ Այսինքն ձեզ մասնագետները պարզաբանել են, այդ նույն մասնագետները։ Այո, բայց այդ մասին չեմ ուզում այսօր խոսել։ Ընթացքում դուք կտեսնեք։ Հարցան կարող եք հասկացնել, որ այդ մեղադրանքները շատ են հիմնավոր են, եւ դուք չեք ցանկանում, որ հանրությունը տեսնի, որ դրանք Դուք ամբողջությամբ զայնագրում եք, որ դուք կտեսնեք ձեր ականջով եք կլսեք, որ ոչ մի հիմք չկա։ Եթե ամբողջ